Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականի հերթական թողարկումն է Փարիզից։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականի գայքը արդեն կա նոր բաժին հայ ճամփա։ Ոգեշնչող պատմություն շփակմաններով մասին Անի Հայրապետյան։ Արդյոք Ռուսաստանը ճաշեցած է հայր ու դեմ իրականացված ցեղասպանությունը մաս 3։ Որթուղեն առաջնահերթ կպահանջի Բաքուն։ Մենք վարդավոր ենք թեմ հանդես գալ Ակրեսյան եւ աջակցել Հայաստանի Կոնստանդինոս Կոմբոս։ 40 տարեկան հասկացա, որ հայ եմ։ Մշակութային ցեղասպանություն։ Արմենիան Հայաստանի Պետական Հեռուստական ուրախ են հեռուստադիտողը տեղեկացնել, որ vestnamnyativi.com-ին մեջ արդեն կա նոր բաժին հայ ճամփա խորակիրով։ Հայ ճամփա նախև առաջ մարդ արվեստ է, որի հիմքին վրա ստեղծված է հայ ճամփա ռազմահայնասիրական հասարակական կազմակերպությունը, որը նպատակն է Արմենիան Հայաստանի մեջ ստեղծել ավելի մարդունակ բնակչություն։ Կամավորներու պատրաստումը կօգնի ստեղծել ավելի հզոր բնակչություն եւ քթառնայական պահեստային բանակ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականը առաջիկայն ավելի մանրամասն կներկայացնի հայ ճամփան եւ անոր պատմությունը։ Անի Հայրապետյան մանկական երեկույթներու հանդիսավային աշխատանքը շտողեց անկախ շրջափակման օրերուն։ Մերթենց մերթն բագոցվող պտանկի տակ գտնվող ու քաղցած քաղաքը Անի ընտանիքը ուժ կդա ոչ միայն գոյատևելու, այլև իրենց էներգիան եւ ճերմությունը գիսելու փոքրիկ հայրագիսներուն հետ։ Վերջին օրերու հանդիսություններու ատեն ունիսկ հյուրասիրություն չկար, բայց երեխաները մեկ տարի սպասած են իրենց ընձյանորվան եւ անհրաժեշտ էր ամեն ինչ ունել, որպեսզի հյուր խնան։ Ծնունդով Գյումրեցի, բայց ամբողջ գիտակից կյանքն Արցախի մեջ անցկացած Անին իր մասնագիտությունը ընտրած էր Թերմանկութեն է։ Երեխաներուն զվարճացնել առաքելությունն ինքնուամիսին իրենց վրա վերություն եւ ստեղծեցին ընտանեկան կազմակերպություն։ Գլխավոր նպատակն էր հասնել Արցախի ամեն համայնքը լալ ամենտեղ, որտեղ իրենց գարիքը գար։ Հրճափակման օրերուն ոտքով գյուղեն քաղաքը հասնեին, որպեսզի առանց հյուրասիրության տոնոցն ընդներուն գոնե մուլթերոսի ներգաղթյամբ ուրախացնեն։ Փնետեղը համան օրերը լի էին փորձություններով, մեր համայնքի բերքաձորին վրա շատ կխփեին, քանի որ երկու խոշոր ռազմական կարևորություն ունեցող կետեր կային, մենք չգիտեինք հաջորդ հարվածը որտեղ կլար, բայց ետ հրամաստացանք, որ պետք է տեղափոխվել հիմնական նկուղ։ Գյուղը կրմբակոծվեր ու մենք արկերուտակ կփորձենք փախչել, երեխային գրկած կվազե և ուժասպար եղավ ու մտա հարևանի հավապունը։ Ետ կիմացա, որ քուրս հասած է շենքին քով, որ արդեն վիրավորներ կային։ Առաջին ժամվա ընթացքը մեզի գյուղեն դարհանեցին և դարան Ստեփանակերտ, մենք այլևս չկրցանք վերադառնալ գյուղ։ Հոն միայն զինված տղամարդիկ էին մնացած, կանայք երեխաների հետ նկուղն էին ուտելու, փանմը չկար։ Փարի մարդիկ ռումբերու բայթուներու տակ փամը քփերեին, որտեղ երեխաներն ուտեն։ 28 սեպտեմբերի գիշերը մենք վերջապես վարելիքը տանք եւ դուրս եկանք։ Գիշերնա։ Վերջնամենյաթիվին կշարունակի ուսումնասիրել հայ-ռուսական հարաբերությունները եւ հայ ու դեմ իրականացված ցեղասպանության վերաբերյալ Ռուսաստանի դիրքորոշումը։ Իրականության մեջ Ռուսաստանի գասարական շահերի մեջ հայերը լալու կամ չլալու հարցը ընդհանրապես գոյություն չուներ։ Ոչ մի գասության առ բարձրագույն չէր հուզել փնիկ ազգերի ճակատագիրը կունենան երգիր, թե ոչ դուրս կգալիցի տագեն, թե ոչ կկոտորվին արդյոք, թե ոչ։ Այդպես է նաև առաջին աշխարհամարտին ատեն, թե գասությունները իրենց աշխարհական երկրաքուն դպարշնելու ծրագերը կթաքցնեն փնիկ ազգերի փրկության անվանդակ։ Բայց ինչպես Ֆրանսիայն ու Մեծ Բրիտանիան, անանկար Ռուսաստանի բարձրագույն չէր հետաքրքրի փոքրիկ ժողովուրդների ճակատագիրը։ Ինչպես այժմ արևմտյան դերությունն իրենց ենթակայության տակ չգտնվող երկրների ռեսուրսներին տիրանալու համար մարդիրավունքներ մեջտեղ կհանեն, բայց մենք ժողովուրդների մեջ միշտ ակլա մտավորականներ, որոնք հավտան գասությունների խոստումներին իրենց ժողովուրդներին ակամակ դարձուն անոնց ձեռքին գործիկ։ Իսկ երբ կպարզեն, որ իրենց ոչ միայն չեն փրկացել, այլ օգտագործած ու թողած են անպաշտպան։ Հոդվածի շանագությունը կրնակ արդավես նամնաթիվին գայքը։ Արևելյան Հայաստանի Կառավարությունը հանդիպման ընթացքը խոսած է Տավուշյան 4 գյուղերի մասին, որոնք Փաքուն առաջնահերթ կպահանջի հասնել Զինքը։ Աս հարցավի դեպ նաև Մյունխենի մեջ քննարկում էր եղած հանդիպման ընթացքը, նշած են, որ ատոմս մեջ Տիգանաշենը չի մտնել, բոլորն ալ Տավուշի մարզ են։ Այսպիսով հայտնի է, թե խոսքը որ 4 գյուղերի մասին է՝ Բաղանիս Այրում, Ներքին Ոսկեբար, Խելիմի և Կզլ Հաջիլի։ Հիշեցնենք, որ երևս պատերազմը մեկ դարի անց նախկին վարչապետ Հրանտ Փակրազյան բարձրացնեց, թե իդեալեգություններով ադրբեջանցիներն արդեն չափագրումներ կնեն նշված գյուղերը, իշխանությունը բնականաբար հերքեց, բայց կյանքը ցույց կտա, որ ատոնք հեռու չեն իրականությունը։ Իդեպ Տավուշի մարզպետ Հայկ Ղաոմյան ևս հայտարարած է, որ իրենց մարզ ադրբեջանական գյուղեր կան, թե ինչու հիմա խոսվի 4 գյուղերու, այլ ոչ թե 8-ի մասին, ինչպես նախկինը կխոսեին, մեր ախպուներու գարցիկով նշված 4-ի աշխարհագրական թիկն ամբիսին է, որ ադոցանցնում է խնդրալուց Չիլլամեզի համար։ Ամենպես ինչպես մյուսները Թիցուկ Տիգանաշրինը, որը փաստացի կգաբե Հայաստանի մնացած մասը հարավին։ Այլև նաշնայած կպահանջի ոչ խնդրալուց տարածքները իդ քարությունը կընտելանան նաև մյուսներու հանձմանը։ Մենք պարտավոր ենք թեմ հանդես գալ ագրեսիան եւ աջակցել Հայաստան ասոր մասին, հայտնած է Կիպրոսի արտաքին գործոստ նախարար Կոնստանդինոս Կոմբոս 07 մարտ Երևանի մեջ հայ գործընկեր Արարատ Միրզոյանին հետ հանդիպել խմամորին ասելու սինատեն։
Նա խորհրդեց, որ Կիպրոս աջակցությունը ցուցաբերած Հայաստանին Արցախին հայերը արտաքսում են յետք եւ հումանիտարօգնություն են ուղարկած փախստականներուն։ Կիպրոսի կառավարության անուններ Գոմբոս հայտնած է Դաշտերմոսներու գառուցման ծրագրերին մասին եւ հաստատած, որ Կիպրոսի մեջ պատրաստած են ընդունել Արցախի երեխաներուն։ Ագրեսիան ռևիզիոնիզմը դեղահանում ամեն անընդունելի է միջազգային հանրության համար, հարկադրանքը եւ ուժի կիրառումը չեն կրնա երկխոսության ալատրանքը լալ։ Ինքնիշխանությունը եւ դարձքան ամբողջականությունը պետք է հարգել միջազգային իրավունքի մակառունացության համար պատասխան։ Մենք պարտավոր ենք հանդեսկալ ագրեսիային դեմ եւ աջակցել Հայաստանին ինչպես քաղաքականապես, անանգալյունութապես, ասաց ԱԳՆ ղեկավար, ողջունելով Երևանի եւ Փակվի հարաբերությունների գաղափարման բոլոր չանկերը։ Մենք լիովին կաջակցենք հայ գործընկերներում ընդգծած նախարարը, ավելացնելով, որ Կիպրոս եղած եւ ԳՄՆ Հայաստանի հուսալի գործընկերը։ Փակուն շարունակող ագրեսիային պայմանները միջազգային հանրության գործողությունների մասին հարցին նախարարը պատասխանած է, որ բոլորը պետք է հարգեն միջազգային իրավունքը, ատայլ ընտրանք չունի հակոքի ինքնիշխանության եւ դրական ամբողջականությանը։ Նախարարն այն վերջացած է, որ Կիպրոս արդեն 50 տարի ագրեսիա եւ անօրինական խուժման զոհ է։ 40 տարեկան հասկացավ, որ հայ է։ Իր գվախնամայրի երկով ճանաչումը ստացած բողոքավոր երկիր ջարշարքուրդ 40 տարեկան հասակ ուսումնասիրություններ սկսավ եւ հասկացավ, որ հայ է։ Բավականին երկար ժամանակ ինչ մեր օրագրական ներողություն կխնդրեն Գաշավը, բան հասկանալ, որ անգամ քննարկվեցավ Թուրքիոյ նախկին նախագահ Աբդուլլահ Գյուլի հայ լալու չլալու հարցը։ Գյուլնստավ որ իր ընտանիքը մահմեդական է եւ թուրք, բայց հանրապետական ժողովրդական կուսակցության պատգամավորներ են ճանան արցման ցեղապաշտության մեջ չափազանցության հասնելով Գյուլին առաջարկեց ՏՆԹ-ի դես քնել։ Այս թեմաները մեզի համար հավելածանր խնդիրներ են, սակայն այս հարցը նաև իր արվեստին կողմը։ Իհարկե նաև մարդկային չափանիշները։ Գվախնա մայրիկը ներքով մեր շողությունների մեջ պահպանվող հակառազմապաշտ երկիր ճարշարքուրդ Թարավ Շապատադետը տված իր հարցազրույցը հայտնեց, որ հայալալու մասին իմացած է 40 տարեկանը։ Քուրդի պապիկի ծնողներն սպանված են եւ պապն ատատեն եղած է 10 տարեկան։ Պապիկն այնուհետեւ ոտքով հասած է Ռիզե եւ Օթիվան գտած ընտանիքի մոտ։ Անոր հետագա սերունդներն ու բեստիպած են եղած ապրել անոր նման թաքցնելով իրենց ինքնությունը։ Քուրդադրո պատճառով հետեւյալ եպ կբացատրե։ Քանի որ ամանյան առաջ պետք էր ողջ մնալ։ Նշեցունք, որ հաշարքուրդ թյուրքիրոք երկի չէ, ծնված 1968-ին Բոլից։ 74-89 թվականներում Պոլսի մեջ ստացած է դարագա միջնակարգ լիցեի գրթություն, հայտնի է հակառազմապաշտ իր քորոշմամբ։ 2023-ի սեպտեմբեր Արցախի տարածքի ամբողջական բռնազավթում են յետ սոցիալական ցանցերը ադրբեջանական դրույթը կարելի է հանդիպել տասնյակ տեսանյութերով, որոնք ներգրավված են ադրբեջանցիների կողմէ բռնազավթված Արցախին մեջ։ Արցախի ազգային ժողովի շենքի քանդման աշխատանքները ցուցադրվող տեսանյութերը համացած ներբեռնված են 2024-ի 3 մարտ։ Տեսանյութերեն կրնակ դեսնալ, որ Արցախի ժողովի շենքի ծավալից գալի մասը քանդված է։ Տեսանյութերը մեկը կփաստի շենքի քանդման աշխատանքներու մեկնարկի, իսկ մյուսը արդեն վերջնարդյունքը։ Արցախի ազգային ժողովի Շենքի միջնավոր քանդումը պետք է որ եղած լա փետրվարին վերջը, քանի որ դեսանյութերը ներբեռնված են համացան 3-4 մարտի։ Ազգային ժողովի շենքի քանդման մասին դերեկության տարածում են երկ ադրբեջանական հերոսադեսությամբ ցուցադրվեցավ շենքի քանդման մասին պաշտոնական տեսանյութը, որտեղ քանդման աշխատանքները մեկնաբանվեցան որպես անջատողականության խորհրդանիշներով, ինչը մեկնակը տված է Իլհամ Ալիև։ Լրավ արտին կունկնդրին գեք հարցը Խարակևորքյանի կատարմամբ մացեք, բարիավ։